Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի ցանկությունը անպատասխանատվության անօրինականության չարաշահումների դեմ պայքարն է, որովհետև ցանկությունն է արտահայտում մարդու էությունը։ Ես Վահե Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը ուրախ ենք ողջունել ձեզ։ Ժողովրդավարությունը, մարդու իրավունքների ու հիմնարար ազատությունների պաշտպանությունը մեր հասարակության համար կենսական կարևորություն ունեն եւ անհանդուրժելի է դրանց սահմանափակման ցանկացած դրսեւորումը։ Ողջունել է նաև երիտասարդների հասարակական ակտիվությունը, որն անկասկած նպաստելու է նրանց քաղաքացիական գիտակցության բարձրացմանը, դառնալով մասնագիտական առաջընթացի ստեղծագործական խթան։ Վերջին օրերի ցույցերն ու հարավակները կրկին ապացուցում է, որ մեզանում ժողովրդավարական արժեքները մեծապես կարևորվում են, որ քաղաքացիների մեծ մասը ըմբռնումով է մոտենում բողոքի խաղաղ ցույցերին, հուսալով, որ դրանք չեն ազդի բռնության սահմանը, կտեղափոխվեն կառուցողական դաշտ, այդ կերպ նաև նպաստելով մեր պետության առաջընթացին։ Խորհրդային տարիներին բնակապահովման խնդիրը հեշտ էր լուծվում։ Պետությունը կառուցում էր շենքեր, բնակարան հատկացնում սոցիալապես տարբեր խավերի մարդկանց, ընդ որում սա վերաբերում էր թե Երևանին, թե մեծ ու փոքր քաղաքներին ու բնակավայրերին, ասենք Գագարին, Արթիկ, Ծաղկովիտ։ Հայաստանի անկախացումից հետո բնակ շինարարությունը դադարեց, իսկ երբ մոտ 2 տասնամյակ առաջ վերսկսվեց, ապա ընդգրկեց միայն Աղետի գոտին ու Մայրաքաղաքը, որտեղ նախ սկսվեցին մասնավոր կառուցապատումը, ապա բնակապահովման մաչելի ծրագրեր երիտասարդ գիտնականների, լրագրողների, համասարանականների համար։ Հասկանալի է, որ երբ կառուցապատողը 1 քառակուսի մետր տարածքը վաճառում է միջինը $1000, քչերը կարող են բնակարան գնել։ Հետևանքն այն է, որ Երևանում բնակ ֆոնդի գրեթե կեսը դատարկ է։ Մարզերում վիճակը ավելի բարդ է, գնողունակները ավելի քիչ են, գումար ունեցողներն էլ նախընտրում են ապրել մեծ քաղաքներում։ Նախորդ տարի կառավարությունը հայտարարեց, թե մարզերում բնակապահովման հարցը լուրջ է, կառուցապատում գրեթե չի եղել և համապատասխան ծրագրի իրականացումը օրախնդիր է։ Հայտարարությանը հաջորդեցին ուսումնասիրություններ, գույքագրում, հաշվառում, արդյունքում ընդունվեց կիսակառույցների շինարարությունը ավարտին հասցնելու նպատակահարմարության ծրագիրը։ Որոշեցինք անդրադառնալ խնդրին, հասկանալու, ովքեր են լինելու այդ ծրագրի շահառուները, ում հաշվին են կառուցելու և արդյոք դա ճիշտ որոշում է։ Մանրամասները Շուշանիկ Միրզոյանի «Երբ հացը համարվում է գաթա» ռեպորտաժում։ Արագածոտնի Ծաղկահովիտ գյուղում կիսակառույցները շատ են, կան թե մասնավորեցված, թե համայնքի հաշվեկշռում գտնվող շինություններ, ասում են համայնքի վարչակազմում և ցույց տալիս 2 շենքի հիմքեր։ 12 բնակարանում շենքը դրվում է։ Երբ հադաթարացի շինարարությունը 2 շենք կա, 18-ը 18-ի վրա բնակելի շենք, որը կառուցեցին ու կիսատ թողեցին համայնքային սեպականություն, բայց բացարձակ անդրադարձ չեղավ հետագայում ավարտելու, որոնց հիմքերը, այսինքն եւ պատերը նախագծային իրավաներով նախատեսված էր 9 բալի համար, այսինքն լուրջ շինարարություն կա։ 1992 թվականից ի վեր այստեղ պահպանման եւ կոնսերվացման աշխատանքներ չեն կատարվել, մետաղական կոնստրուկցիաները մասամբ թալանվել են, երկաթ բետոնե սալերը քայքայվել։ Առեսուր այդպես մնացել է, այդ համայնքապետարանը պատճառաբանում է իրանց միջոցներ չունենալու պատճառով չեն կարող բաննել։ Այնուամենայնիվ Ծաղկահովիտում հույս ունեն, որ կիսակառույցների շինարարությունը ավարտին կհասցվի, կբարեկարգվի նաև վարչակազմի շենքի հարևանությամբ գտնվող տարածքը, որտեղ ժամանակին մտադիր են եղել հասարակական նշանակության շինություն կառուցել։ Սակայն Ծաղկահովիտ համայնքում կիսակառույցների ամենամեծ քանակը ծիլքարում է։ 16 հատ կիսակառույց երկրաշարժից հետո ղազախները այստեղ տեղակայվել էին, ուզում էին բնակարաններ կառուցել, չգիտեմ ինչ պատճառներով 92 թվականի հեռացան ու կիսակառույց մնաց։ 1988-ի երկրաշարժից տուժել է նաև այս գյուղը։ Մի քանի տասնյակ ընտանիք կորցրել է տունը, որոշ բնակելի և հասարակական կառույցներ էլ վթարային են դարձել։ Աղետի գոտու վերականգնման ծրագրի շրջանակում ոչ բոլորի բնակ խնդիրն է լուծվել։ Տիկին Անժելայի ընտանիքի հերթը այդպես էլ չի հասել։ Նա որդիների և նրանց ընտանիքների հետ առայսօր բնակվում է համայնքի սեփականությունը հանդիսացող տնակում։ Ընդգրկված ենք եղել 2012 թվականի դեկտեմբերին, հաստատվել է մեր ընտանիքը այդ ծրագրում, մեր գյուղի միայնակները 3 միլիոն դրամական օգնություն ստացան, իսկ այն ընտանիքները, որոնք բազմանդամ էին և իրանց համար պետք է տուն կառուցվեր, ծրագիրը դադարեցվեց։ Մի երևի 20 ընտանիք այսօր դոմիկներում են ապրում։ Ընտանիքի աճին զուգահեռ քարաշեն սենյակներ են ավելացրել, սակայն դա էլ չի փրկել։
երեք որդիներից մեկը ստիպված արտագաղթել է։ Կինը հույս ունի, որ կիսակառույցների շինարարության ավարտից հետո մեկը իրենց կտրվի, որդին հետ կգա։ Նույնպիսի հույսով ծրագրի ավարտին է սպասում նաև ընտանիքի հետ 15 տարի ժամանակավոր տնակում բնակվող Արծրունը, իրենից վանելով միտքը, որ կառուցումից հետո տները կարող են վաճառքի դրվել։ Դա կնշանակի, որ ընտանիքը ստիպված շարունակելու է տնակում ապրել։ Չեն կարողանա գնել։ Այսինքն, եթե մարդը այսօր չունի հա գումար, որ ինքը կարողանա իր սեփական ուժերով ինչ-որ կառուցի, դե պարզաբանավորին չեն կարողանա գնել։ Հայաստանում կիսակառույցներ շատ կան։ 1980-ականների վերջին Հայաստանում բնակ շինարարությունը զգալիորեն ակտիվացել էր, վերականգնվում էր աղետի գոտին, սակայն 90-ականների սկզբին խորհրդային միության փլուզումից հետո կառուցապատումը դադարեցվեց։ Բարակացոտնի մարզը ունի 176 կիսակառույց։ Հանդեսում մեր համայնքի արմենքի ինչ որ ձևով պետք է դրա վերջնական լուծում տրվի։ Դա հետ վերցման պրոցես է, որպես բան, որ գույքը մնացել է, ավիրվում է, կամ էլ վերջերջո ավարտին, եթե հասցնելու է, ժամկետը երկարացնել։ Պաշտոնական տվյալով հանրապետության տարբեր մարզերում ներկայում հաշվարված է 206 կիսակառույց։ Կառավարությունը մարտի 6-ին հաստատել է կիսակառույցների շինարարության ավարտման և հետագա օգտագործման ծրագիրը։ Վարչապետը հանձնարարական իջեցրեց բոլոր մարզերին, որտեղ ቱրիզմի զարգացման ուղիներ են մշակված, անդրադառնան այդ խոշոր համայնքների կենտրոններում, միջպետական ու հանրապետական նշանակության ճանապարհների աջուձախ կողմերում գտնվող կիսակառույց շինարարությունների։ Հասկանալու համար կառավարության որոշման նպատակը քաղաքաշինական կոմիտե են դիմում։ Մեզ պատասխանում են գրավոր։ Ծրագրի նպատակը կիսակառույցների հետագա օգտագործման համար պետական քաղաքականության ամրագրումն է, համայնքների քաղաքաշինական և բնապահպանական միջավայրի կանոնակարգումը։ Ծրագիրը հնարավորություն է ստեղծում պետություն մասնավոր հատված փոխշահավետ համագործակցության շրջանակում կիսակառույցների օտարման և կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման համար։ Սա նշանակում է, որ կիսակառույցները շինարարության ավարտից հետո վաճառվելու են համայնքների բյուջեները համալրելու համար։ Որոշ կիսակառույցներ են նախապես են մասնավորեցվելու։ Տարիներով բնակարանի սպասվող մարդիկ ծրագրի պոտենցիալ շահառուները չեն, սակայն արդյոք տնտեսվարողները նույնքան լավատես են և որքանով է իրատեսական 206 կիսակառույցի շինարարության ավարտը։ Քաղաքաշինական նորմերով չկոնսերվացման դեպքում շինությունները քայքայվում են, իսկ ամրացումն ու վերականգնումը ավելի թանկ արժեն, քան նոր շենքի կառուցումը։ Նորը սարկել է սկսեն, քան ստեսա նորից ինչ որ մի բան արել։ Այս շենքերը, եթե ամրացում են, նովելի ժամանակով կներով 480-ից 500,000 ռուբլի սահման էր մեր շենքերը։ Բայց մենակ այն ժամանակ գուցե լինի այնի համար 680-700,000 դուրս գալիս ամեն շենքի ռեկոնստրուկցիան ուսելին։ Այն էլ շինարարական նորմերին դժվար է, էլի տեխնոլոգիան հեշտ է բանալի, բայց դեռ տեխնոլոգիան չես ապահովես, որ ամրացումը նորմալ կատարվի։ Կիսակառույցներից 58-ն ունեն անբավարար տեխնիկական վիճակ և ծրագրի համաձայն ենթակայն քանդման, թվով 119 բնակելի և 28 հասարակական շենքեր պիտանի են հետագա օգտագործման համար և դրանց շինարարության ավարտմամբ կարող է շահագործման հանձնվել ավելի քան 165,000 քառակուսի մետր մակերես։ Կիսակառույցների շինարարության ավարտման ծրագիրն ընդգրկելու է 2019-2023 թվականների ժամանակահատվածը, արժեքը կազմում է շուրջ 34 միլիարդ դրամ, ինչը 35%-ով էժան է, քան համարժեք մակերեսով նոր կառուցվող շենքերի շինարարությունը։ Այսօր Քուչակում նոր մշակույթի տուն է կառուցվում։ Հինը, որ գոյություն է ունեցել դեռ խորթային տարիներին, փրկել չեն կարողացել, որովհետև երկար ժամանակ չի կոնսերվացվել ու չի պահպանվել։ Պետական միջոցներով նախ փորձում ենք այն բնակելի շենքերը, օրինակ Ծաղկահովի Դումաբարանում վտարային շենքերին կամ ամրացում, կամ եթե 4-րդ աշճանից բարձր է, 4-րդ աշճան եւ բարձր, քանդենք տեղը նոր կառուցենք։ Շինարական կազմակերպությունները դեռևս նախընտրում են ձեռն պահմնալ մեկնաբանություններից։ Նշում են, որ այնքան էլ ոգևորված չեն եւ այս պահին մտադիր են ծրագրին մասնակցել որպես պետգնումների մրցույթների մասնակիցներ։ Պետ բյուջեի հաշվին ռիսկային գործի իրականացումը ավելի ձեռնտու է լինելու, քան սեփական միջոցներով վերականգնումը։ Շուշանիկ Միրզոյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Մայրաքաղաքի ու մարզերի բազմաբնակարան շենքերի վերելակների աղետալի վիճակի մասին սովորաբար խոսվում է միայն հերթական դժբախտ պատահարից հետո։ Մեկ երկօրյա քննարկումներից ու քննադատությունից հետո ալիքը մարում է մինչև աստված մի արասե հաջորդ պատահարը։
Այն որ Երևանի բազմաբնակարան շենքերի մոտ 4500 վերելակները տեխնիկապես մաշված են, իսկ մի մասը վտանգավոր, ընդունում են նաև պաշտոնյաները։ Այդուհանդերձ վերելակները նորերով փոխարինելու գործնական քայլեր դեռևս չեն արվում։ Պաշտոնյաներն ամեն տարի բավարարվում են միայն ուսումնասիրությունների ու բանակցությունների մասին հայտարարություններով։ Երևանի քաղաքապետարանը դիմել է Ասիական զարգացման բանկին ու ստացել $225,000 դրամաշնոր։ Այդ գումարը ծախսվելու է ուշադրություն վերելակային ֆոնդի վերաբերյալ խորհրդատվական ծառայություններ ստանալու համար։ Թե 108 միլիոն դրամի դիմաց ինչ խորհուրդ ենք լսել, որ մինչև այս չենք լսել, դրան հասկանալի է։ Երևանի բյուջեում վերելակների հիմնանորոգում ծրագրով նախատեսված է գրեթե նույնքան գումար վերելակների համար սարքավորումների ձեռքբերման և տեղադրման նպատակով։ Ինչ արդյունք կարելի էր ունենալ կրկնակի գումարով, պատկերացնելը դժվար չէ։ Վերելակները կարգի վերելու համար գումար ցանկության դեպքում միշտ էլ կարելի է գտնել։ Օրինակ կարելի է մոտ 80 միլիոն դրամ չծախսել քաղաքապետարանի վթարային վերելակը նորով փոխարինելու համար, այլ նվազ գումարով նորոգել այն մնացած միջոցները ուղղելով այլ շենքերի վերելակների նորոգմանը։ Տիգրան Մեծի 53 շենքում, օրինակ, երևի քաղաքապետարանի աշխատակիցների թվով բնակիչներ կան։ Ընդհանրապես 3 միլիոն դրամով հնարավոր է նորոգել երկրորդ չաշխատող վերելակը և 156 բնակարան ունեցող շենքի միակ վերելակը ծանրաբեռնված չի լինի ու պարբերաբար չի խափանվի, վտանգելով նաև մարդկանց կյանքը։ Ոտքով դեպի երկինք։ Այսպես ենք վերնագրել բնակչության լայն խավերին հուզող խնդրի վերաբերյալ Սոնա Դանիելյանի անդրադարձը։ Այս շենքի վերելակին եթե չհասար, ուրեմն ուշացար ստիպված ես լինելու երկար սպասել։ Տիգրան Մեծի 53 շենքի վերելակը սպասարկում է ոչ ավելի, ոչ պակաս 156 բնակարանի։ Շենքը մայրաքաղաքի ամենահին բարձրահարկերից է, շահագործման է հանձնվել 1968 թվականից։ Այստեղ իրականում երկու վերելակ կա, սակայն աշխատում է միայն մեկը։ Մյուսը բնակիչների խոսքով արդեն 30 տարի է չի գործում։ Միակ վերելակն էլ հազիվ է ծառայում, հաճախ է խափանվում ու ծայրահեղ դժվարացնում մարդկանց կյանքը։ Մյուսը արդեն ես էլ աշխատողն եմ, հա, այսպես ասած շունչուտա խափանում։ Հա, հա, շատ շունչուտ։ Այսօր շատ լավ է խարաբ է։ Հա, այսօր էլ։ Այսօր։ Հա, մոտ ինչքան ժամական է։ Մոտ ժամը կես համարյալ հոսանքի չկար։ Ապապան չի կարա լինի մի վերելակը 156 բնակարանի համար։ Հա։ Սա ոնց որ 3 հատ շենք միասին է։ Մի օր աշխատումա 10 օր չի աշխատում։ Հա ոնց է 13 հարկ բարձրանում։ Այդի արդեն շատ սարսափելի հարց տվեցիք։ Պատահում է հարսանիքներ են միջև 14-րդը ոտով բարձրանում։ Տիկին Բելան ասում է, որ ամեն օր վերելակից օգտվելիս խաչակնքում է նոր մտնում խցիկ, քանի անգամ էլ մի կերպ է դուրս եկել վերելակից։ Երկու անգամ ես եմ մնացել մեջին ու տեղ չկար, այն վերևի կողմով էսպես չանգրելով դուրս եմ եկել։ Մի անգամ պետք է սա փոգվի գնեմի։ Ասոդ հոչանի այդ հավետանը։ Դա ուշ թե շուտ։ Վերելակները գտնվում են տեխնիկապես ոչ բարվող վիճակում, տարիքային առումով բավական հին են, կամ վերանորոգումների կապիտալ խնդիր կա, կամ ընդհանրապես նոր վերելակներ տեղադրելու խնդիր կա։ Զայրացած քաղաքացիները նշում են, որ տարիներով համատիրություն ու քաղաքապետարան են դիմում, սակայն ապարդյուն ցույց են տալիս անձամբ Երևանի քաղաքապետին 2 տարի առաջ հասցեագրված դիմումը, որին մինչև օրս որևէ պատասխան չեն ստացել, չնայած քաղաքապետարանից խոստացել էին պատասխանել 10 օրվա ընթացքում։ Սա 3 տարի է, ոչ գալիս է, ոչ մի բան չեն անում։ Կենտրոն համատիրությունից, որի հաշվի կշռում է շենքը, տեղեկացրին, որ չաշխատող վերելակը հիմնանորոգման կարիք ունի, մեծ ծախսեր է պահանջում, իսկ իրեն կարողանում են ընդամենը մասնակի նորոգել։ Երևի մի 3 միլիոնից ավել դրամ գումարապետ, որ վերելակը կարգավորվի։ Մեր ուժերից դա վեր է։ Այստեղ նշում են, թե օրենքով խնդիրը բնակիչներինն է ու նրանք էլ, որպես բաժնային սեփականատերեր, պետք է լուծեն վերելակի հարցը։ Միջդեռ համատիրությունների նախագահների ասոցիացիայի ղեկավարը պնդում է, որ դա պետության պարտավորությունն է, իդեմս քաղաքային իշխանությունների։ Քաղաքապետարանը դա համայնք է, բազմաբնակարան շենք երի բնակիչները համայնքի բնակիչներ են եւ քաղաքապետարանը այս բառն է ասում, պարտավոր է այդ խնդիրը իրականացնել եւ լուծում տալ դրան։ Այնպեսի ծախսեր են արվում, որը բոլորովին պետք չէ, կարելի է ծախսերը ուղղել վերելակային տնտեսության։ Արամ Գրիգորյանի խոսքով բնակիչներին որպես սեփականություն վերելակները հանձնվել են ծայրահեղ անմխիթար վիճակում, ուստի մեծ ծախսեր են պահանջում, ինչի հնարավորությունը բնակիչները չունեն։ Այդ գույքը չբերվեց բարվոք վիճակին, նոր հանձնվել սեփականատերին։ Այդ ժամանակ եթե այդ աշխատանքները իրականացնեին, այսինքն վերելակները այդ ժամանակ եթե գործեին
տեխնիկական նկարագրություններին համապատասխան սարքին վիճակում այսօր ուրիշ նկարագիր ուղղակի կունենային։ Ի տարբերություն 374 շենքից ամսական 35 միլիոն դրամի հավաքագրում ունեցող, բայց 3 միլիոն դրամ մեկ վերելակի նորոգմանը հատկացնել չկարողացող կենտրոն համատիրության, ԵՐՖ-ի համատիրությունում առաջիկայում նախատեսում են գործարկել նաև շենքերի տարիներով չշահագործվող երկրորդ վերելակները։ Համատիրությունն ընդամենը 26 շենքից է բաղկացած, ունի գործող 4, իսկ ընդհանուր առմամբ 8 վերելակ։ Սկզբից նորոգել են մեկական վերելակ, հիմա անցնում են երկրորդներին, ասում է համատիրության նախագահը։ Վերելակները ինչպիսին էին, շատ կատաստրոֆիկ, թե ներքին հարդարումը, թե արտաքին, վերելակի այդ խցիկային մասում կային դետալներ, որը փոխելու կարիք ունեին։ Ամեն փոքր խնդրի դեպքում այդ լիֆտին ուշադրություն դուք ես մնացած այդ չգիտեմ, բայց այս շենքում լիֆտը չի կանգնում։ Հիմա այդ համատիրությունը որ կա, համարյա երբեք չկանգնում։ Լիֆտ կար, որ մոտ մի 100,000 գումարա ծախսվել, լիֆտ կար մի 300,000-ը ծախսվել, լիֆտ կա, որ ընդհանրապես չի աշխատել ընդունելուց, այսօր աշխատում է։ Այս շենքն էլ մեկ այլ համատիրության կազմում է, սակայն աշխատանքները իրականացվում են ոչ թե համատիրության, այլ բնակիչների ինքնակազմակերպման շնորհիվ։ Ընդամենը 3 կին, այդ թվում Տիկին Մարիան, տանիքին տեղադրված ալեհավաքի ստացվող ամսական 140,000 դրամով կարողանում են շենքը պահել կարգին վիճակում։ Սկսել են տանիքից, հետո պադվալը, հետո վերելակը, դռներն ենք դրել։ Ես երկու ամիս հետո աստիճանները, մուտքի մոտնեղ աստիճանները, և ես քանի ամիս հետո, մինչև աշնանը, մենք պատրաստվում ենք արդեն ռեմոնտ անենք շենքը ամբողջովին։ Վերելակի վերանորոգման համար 850,000 դրամ են ծախսել, ասում է Տիկին Մարիան, փոխել են ամեն ինչ, բացի շարժիչից։ Մինչև վերանորոգումը ինչպիսին էր վիճակը և… Շատ վատ էր, անմխիտար։ Վախնում ենք նույնիսկ օգտվել։ Նոր վերելակ եք տեղադրել։ Չէ, մոտորը նորմալ է եղել, իրան մնացած բաները լրիվ կապիտալ մենք վերանորոգել ենք տվել, այնպես չէ, որ սրտից արված։ Ի տարբերություն այս բնակիչների, կենտրոն համատիրությունում Տիգրան Մեծի 53 շենքի վերելակի խնդրով դեռ քաղաքապետարանի աջակցությունն են ակնկալում։ Մենք դիմել ենք դաժե քաղաքապետարան որ ծրագրի արկայության դեպքում ընդերկեն ծրագրի մեջ բանանենք, բայց որ ծրագիր չկա էլ այդ տիպի։ Պարզվում է ծրագիր գոնե թղթի վրա ոչ միայն կա, այլև դրա համար Երևանի 2018-ի բյուջեի մասին որոշմամբ 108,770,000 դրամ է նախատեսված։ Խոսքը վերելակների հիմնանորոգման ծախսային տողին է վերաբերում։ Երևանի քաղաքապետարանից հարցազրույցից խուսափեցին ու ստիկը դժվարանանք ասել, թե նախատեսված գումարը որքան, կոնկրետ որ շենքերի վերելակների համար է նախատեսված և ինչու Տիգրան Մեծի 53 շենքի այս վերելակը ևս ընդգրկված չէ ցանկում։ Վերջերս տեղեկատվություն տարածվեց, որ Երևանի քաղաքապետարանը ասիական զարգացման բանկից 225,000 դոլարի դրամաշնոր է ստացել։ Պարզվում է, գումարը տրամադրվելու է ոչ թե բարձրահարկերի վերելակները նորոգելուն կամ դրանք նորերով փոխարինելուն, այլ խորհրդատվական ծառայություն մատուցելուն նախագծման տնտեսական և ֆինանսական գնահատման տեսքով։ Վերելակային տնտեսության համար խորհրդատվությունը չեմ հասկանում, ճիշտ ասած, ինչ բանա։ Լրացուցիչ գումարներ, եթե ինչ-որ տեղից գտնվում աներևություն, կամ ասեք բանկերն են տրամադրում, պետք է ամշապես այդ ամենավատ վիճակում գտնվող վերելակների նորոգմանը։ Քաղաքապետարանից մեզ ուղարկված գրավոր պատասխանում ասված է. Ասիական զարգացման բանկը Երևանի վերելակային տնտեսության արդիականացման ծրագրով տրամադրած դրամաշնորը ուղղակիորեն չի տրամադրել Երևանի քաղաքապետարանին։ Ասիական զարգացման բանկն այդ գումարով վաճառել է խորհրդատու ընկերություն վերելակների արդիականացման ծրագրի տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունն իրականացնելու համար, ըստ որի առաջարկվելու են լուծումներ, փոխել կամ վերանորոգել վերելակները, ինչպես նաև իրավական փոփոխությունների ծրագրի փաթեթն է պատրաստելու։ Այսինքն ասիական զարգացման բանկն ինքն է իրականացնելու այդ գործողությունները։ Քաղաքապետարանից չեն հերկել մամուլի այն հրապարակումները, թե իրենք են դիմել ու ստացել 225,000 դոլար դրամաշնորը։ Ինչև է, անկախ իրականացնողից ստացվելու է այնպես, որ գումարն ուղղվելու է թղթաբանությանը, իսկ շատ վերելակներ այդպես էլ չեն նորոգվելու, փող չկա պատճառաբանությամբ։ Իդեպ արտակարգ իրավիճակների նախարարությունից մեզ ուղարկած տեղեկատվությամբ մայրաքաղաքի փորձաքննություն անցած 941 վերելակներից 20-ը բացասական եզրակացություն ունի և համարվում է տեխնածին վթարի սպառնալիք։ Ասել է, թե վտանգավոր է կյանքի համար ու չի բացառվում, որ պատճառը դարձյալ ֆինանսների բացակայությունն է։ Պարզ է, որ վտանգավորների թիվը մի քանի անգամ կավելանա, եթե փորձաքննության ենթարկվեն բոլոր 4,500 վերելակները։ Սոնա Դանիելյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։ Որ ընտանիքը բնության գլուխ գործոցներից է, գիտենք, որ ծնողներն իրենց երեխաների համար պետք է լինեն ընկերու սրտակից և ոչ թե բռնակալ, գիտենք, որ ընտանիքը հասարակության բյուրեղն է, գիտենք, գիտենք նաև որքան երջանիկ ու դժբախտ ընտանիքներ։
Զովունիում երկու անչափահաս երեխաների հետ կիսական տնակում ապրող Ռուդիկ և Սիրվարդ Ազատյանները երջանիկ են, որ հրաշք զավակներ ունեն, որ սիրում և հոգում են միմյանց մասին։ Դժբախտ, որ ապրելու տեղ չունեն։ Մինչև այս ամսվա վերջ պետք է հեռանան այն տարածքից, որտեղ տեղադրված է տնակը, որովհետև սեփականատերը հողը վաճառում է։ Ուր գնալ, ինչ անել, սա է խնդիրը։ Ում ինչ հավատում է, որ մի ճարկը գտնվի, ամուսինները գյուղում ուրիշի անասուններն են պահում ու չնչին վարձատրությամբ երեխաների օրվա ապրուստը հոգում, անտեսելով Ռուբիկի առողջական լուրջ խնդիրները։ Իսկ երեխաներն էլ իրենց մանկական ցանկությունները ունեն, որոնք ցանկություն էլ մնում են։ Չնայած առողջական խնդիրներին, զրկանքներին, փողոցում հայտնվելու վախին, Ռուբիկն ու Սիրվարդը այնուամենայնիվ հույսը չեն կորցնում։ Հավատում են հրաշքի, հավատ ներշնչելով նաև 5-7 տարեկան զավակներին։ Այժմ Հերմինե Բաղդասարյանի հավատում են և կտրվի տեսանյութը։ Զովունիում ապրող Ազատյանների տնակին մոտենալիս թվաց ներսում մարդ չկա, բայց որովհետև դուռը բաց էր, մտանք։ Պարզվեց ծնողները 5-ամյա Կարենին թողել էին 7-ամյա Միլենայի խնամքին ու գնացել աշխատանքին։ Գնացել ես ծովատյան, որ մեզ հասպերեն։ Քիչան, Սիրվարդն ու Ռուբիկը վերադարձան։ Մայրն ասում է, թե հաճախ են երեխաներին թողում տանն ու գնում աշխատելու։ Ռուբիկը ուրիշի անասուններն է պահում, կինն էլ օգնում է։ Սերուն են կանաստապայության, հողամաս մշակելու, ուղղակի որ հնարավորություն չկա, ես անցած տարի գնացել եմ բերքավակ, միրքավակ, ծիրանհավակ, ամուսինս էլ ապես մնացել է երեխաների մոտ, էլի եզդիներին գնացել եմ ցանենք հավաքել, ցախաջարդերա ես դասավորել եմ, խոտին քթափերա ես խոտը դասավորել եմ գոմում։ Ես անուն իմ ընտանիքի ամեն ինչ էլ անում, ամեն ինչ, ամեն աշխատանք, ամեն ինչ իմ ուժերի սահմաններում կարողանում եմ անում եմ, որ իմ երեխաները սովաշ չմնան, իմ ընտանիքը սովաշ չմնա։ 7 տարի այս ու այն կողմ ընկած վարձով են ապրել, թափառականի կյանքով։ Շատ դժվար ճանապարհ են անցել երեխաների ապրուստն ապահովելու համար։ Մոտ 3 տարի է, ինչ հաստատվել են Զովունիում։ Վարձը չկարեցան տվին, տերը Էրեբունի էին մնում, մեզի հանես, մեր ուրիշ տեղ տեղափոխվանք, ամուսինս աշխատում էր էլի։ Այդպես թափառականի նման, ստեղ ընդեղ դաժե գառնի են մնացել ենք, անասուն ենք պահել, որ տեսանք էլ ամուսինը չի կարում դաշտում պահի, 82 հատ անասուն, տեղափոխվանք Երևան։ Տնակը նրանց նվիրել են, ինչի համար շնորհակալ են, բայց ապրելու քիչ թե շատ նորմալ պայմաններ չկան։ Ամենտեղ առնետների և մկների անցքեր են։ Անձրևի ժամանակ պատուհաններից ու տանիքից անձրևաջուրը ներս է լցվում։ Լույս ու ջուր էլ երկար ժամանակ չեն ունեցել, բայց հարևաններից մեկը հասկանալով նրանց վիճակը թույլ է տվել օգտվել։ Զրույցի ընթացքում տեսանք, որ մուկ անցավ։ Միլենան արդեն գիտի ինչպես մկներին վախեցնել, բայց առնետներից վախենում է մանավանդ գիշերը։ Մուկ կա հիմա։ Հա, հուստամալ մտվային։ Երկու օր առաջ էլեր էր աղջկաս վրա, նույն տեղում, ամուսինս ասեց տեղափոխվեմ։ Հիմա որոշ ժամանակ ամուսինս ա քնում, ստե աղջիկս կողս ա քնում, միջով էս առնետների վերածենք, ինչ անում ենք, դեղ է դնում ենք, չիլում։ Ոչ նորմալ մահճակալ ունեն, ոչ էլ քնելու առանձին տեղ։ Սիրվարդը քարերից ու արկղերից է մահճակալ ստեղծել ու ծածկել ներքնակով, որպեսզի հատակին չքնեն։ Այս մեկն էլ Միլենայի համար է պատրաստել։ Պոկրտվավ, շորը պոկրտի, բան արեցի, թելով հուսեցի, ասի երեխին քնի յոլագնա, օրորոցի մեջ տեղ չի տան։ Հիմա չգիտեմ, չեմ կարողանում առնում։ Երեխես որ հիշում ասի պետք է քնի, ասում է եստե չեմ քնի։ Ռուբիկը 8 տարեկանից տեսողության և առողջական լուրջ խնդիրներ ունի, չնայած դրան աշխատում է, իսկ վաստակած չնչին գումարը հազիվ բավականացնում է դեղերին։ Այլ աշխատանքի առաջարկ էլ չի մերժում, ամեն ինչ անում է, որ երեխաներին գոնե օրվա հացով ապահովի։ Հոգ քաղելը շունչը կտրվել է արևի տակ 3 ժամ մնացել է, միջև տարանք հիվանդանոց սիստեման է պանենտուն, ասի մինք դիտիցիկական չի կարմ, կզբում է, աչքերը ծավում է։ Որը որ չգնամ գործով իմ ընտանիքը կպահի, իմ երեխաներինով կտա, մի օր հա մեկը տվեց, մի օր մեկը, բայց դե դիմ համար ամոթ հախուսկիք, ասեն տան ծնողը նստած կողից տեսնողը չի ասում, խոսքի հիվանդա, ասում առողջ աղի չի, բանում չի աշխատում, ես չեմ եկ առաջ աշխատում։
Չնայած օր ու գիշեր աշխատում են, բայց չեն կարողանում երեխաների պահանջները բավարարել։ Միլենան հաճախ նեղսրտում է, որ նոր շոր ու կոշիկ չունի։ Լավ է սովորում, երազում է բժիշկ դառնալ։ Երեխային հաճախ ուսուցիչներն են գրենական պիտուկներով ապահովում, իսկ Կարենին էլ անկողնային եւ այլ պարագաներ չունենալու պատճառով մանկապարտեզ չեն տանում։ Ցկտում եմ ամեն ինչին, Կարենամ, առաջ գցեմ, բայց էլի ոնց որ այդպես հետ ընկնեմ, չկարենամ, ներսումս ոնց որ կոտորված է լինի, սիրտս ոնց որ այդպես փշրված է լինի, որ ես իմ երեխեքին, իմ ամուսնուն այդպես տեսնում եմ։ Սոցիալական վատ պայմաններից բացի ընտանիքն ունի մի լուրջ խնդիր. Հողատարածքը, որտեղ տեղադրված է տնակը, վաճառվել է ու անելանելի վիճակում են։ Չեն իմանում ուր գնալ եւ ինչ անել։ Հողի սեփականատերը մինչեւ ամսվա վեր ժամանակ է տվել, որ ազատեն տարածքը։ Երեխեքս ամեն ռոպեին, որ քնում հելնում են, ասում եմ, մամա, հեսա այն ծածան կգա, մամա, հեսա այն ծածան կգա, ասում եմ, չի գա, հերեկեր, տղուս ասած խոսքի վրա նորից եկել է, ասի աղբերս, սպասեք, որոշ ժամանակ, ոն ամսվա վեր, մի բան կանեմ, չէ, ամեն անգամ քուրջ ջան, ես ձեզի պիտի ասեմ, ես դերում եմ, շնորհակալություն ունեմ։ Ես կանգնել եմ տուփիկի առաջ, չկա ոչ մի տարբերակ, որ կարողանամ ինչ-որ տեղ վագոնս տեղադրեմ, ապրեմ, պահեմ ընտանիքս։ Շատ դռներ են թակել, բայց դրական պատասխան չկա։ Ծայրահեղ դեպքում որոշել են ապաստանել մի շինությունում, որը իրենց աշխատավայրի անասնագոմի տարածքում է։ Ընդեղ կարող է մենք ավենայինք ապրել, բայց ընդեղ երեխեքին ապրելու հեշտ տեղ չի, կարիշտեր նորից տեղ, որ Արնետ կա, ընդեղ էլ Արնետները իրար են ուտում, մի կողմը խոզնա, մի կողմ յանը, կովերնա հոտից չեն կարում երեխեք։ Ես չեմ ցանկանա, որ ինչը ես եմ տեսել, ինչ իմ գլխին են արել, տեսնի իմ երեխան կամ ես անեմ իմ երեխայի գլխին, դա կյանքում թույլ չեմ տա։ Երազումա, որ դոդորալը գեստի դուրս չարեր։ Այս փոքրիկների սրտում ամեն վարկյան դրսում հայտնվելու վախն է բույն դրել։ Անորոշությունն ու տագնապը դաջվել է նրանց դեմքին։ Այս ընտանիքի ամեն մի օրը գոյության պայքար է, որը փորձում են հաղթահարել ընտանեկան ջերմությամբ եւ միմյանց սատարելով։ Հերնե Բաղդասարյան, Վահան Գուլոյան, Էմի Մանուկյան, Սուրանյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Մաքրել շուկան կեղծ կոնյակներից, սա իհարկե խնդիրներ է առաջացնում, երբեք էլ իսկական կոնյակ չեն ճաշակել, հայտնաբերվել է անհամապատասխանություն նորմատիվ փաստաթղթերի պահանջին, բավականին մեծ խմբականակներ վերադարձվել են արտադրողին, այդ կոնյակը պիտի կոնյակ չկոչեն, միաբերան պնդեցին, որ առաջին անգամ են լսում խնդրի մասին, դες բան չկա, մենք նորմալ ձևով աշխատում ենք, խաղողի մթերման ծավալները չեն աճում, խաղաղությունը մենք կորցրեցինք կոնյակի պատճառով։ Տեղեկ են արդյոք նոր պահանջներին։ Չէ, չնայած դա կարող է եղած, չէ՞։ Ռուսաստանը շուկայում միակողմանի փոխել է խաղի կանոնները։ Կայծակի նման ուրեմն խփեց արտադրողներին։ Արտադրողների մեծ մասին նեղն է գցել։ Մերոնք դեռ պատրաստ չեն։ Նոր պահանջները իրավիճակ են փոխում։ Մեզ ստիպված պետք է սпасեն, ես միջև Մոսկվա դիմանալու դիարտիկերը գա։ Փաստարկներով ապացուցում, որ խաբեության զոհ է դարձել։ Իմ գույքով Թողեն աշխատում։ Դատական գործընթացի ձգձգումը հազվադեպ երևույթ չէ։ Ասնվայ, այսօր դատում ենք։ Ձգձգման պատճառով հաղթել է ուժողի իրավունքները։ Կարելի է այդ դատավորին հանդիպել դրսում։ Պայմանագիրը ենթակայ է չեղարկման։ Գաղթեք, ինչի՞ էս այսպես անում։ Առաջին նիստերը երբեմն նշանակում են դիմումից 2-3 տարի անց։ Ուզեն, չուզեն չեն հասցնի։ Մեկի համար ողջամիտ է 1 տարին, մյուսի համար 5-ը։ Կունենանք մինչև 3 ամսում վճռի կայացում։ Նրանք քիչ են, իսկ գործելը գնալով ավելանում են։ Ծաղկան վարչական դատարանը բողոքի գիրք։ Ռուսաստանը միակողմանի փոխելով խաղի կանոնները դժվար կացության մեջ է գցել հայկական կոնյակ արտադրողներին։ Այսպես է մեր գինեգործները գնահատում Ռուսաստանի գյուղատնտեսության նախարարության վերջերս արած հայտարարությունը, ըստ որի ֆինանսների նախարարությունն առաջարկում է 2018 թվականին կոնյակի նվազագույն մանրածաղ գինը մինչև կես լիտր ծավալով շշի համար բարձրացնել 500 ռուբլու։ Ուտեպենք չենք շտապում վերջնական գնահատականներ տալ կոնյակի գները մոտ 35%-ով բարձրացնելու առնչությամբ։ Որոշ կանխատեսումներով Հայաստանի արտահանման ծավալը էապես կնվազի։ Ըստ էության, ինչով է ռուսական կողմը պայմանավորում այդ քայլը։ Ասում է, թե դա թույլ կտա օրինական արտադրանքն առանձնացնել կեղծից, որի մասնաբաժինն այժմ շուկայում մոտ 60% է։ Մեր գինեգործների կարծիքով կոնյակի շուկայում խաղի կանոնների փոփոխությունը պայմանավորված է առաջնահերթին դեմպինգային քաղաքականությամբ, ըստ որի Ռուսաստանը փորձում է դաշտը մաքրել էժան ոչ ռուսական կոնյակներից, որպեսզի զարգ տա տեղական արտադրանքին ու իր համար ստեղծի առավել նպաստավոր մրցունակ պայմաններ։
Հետաքրքրականն այն է, որ հիշյալ հայտարարությանը նախորդել էր Ռոսպոտրեբնադզոր դաշնային ծառայության աշխատակիցների ավելի քան 1500 լիտր ալկոհոլային արտադրանքի ստուգման գործընթացը, երբ պարզվել էր, որ 7 փորձանամուշ չի համապատասխանել նորմատիվ փաստաթղթերի պահանջներին, որոնց մեջ եղել է նաև 3 և 5 տարեկան հայկական կոնյակ։ Ըստ մասնագետների, սակայն զարգացած երկրներում նման փոփոխությունները նախատեսում են հաջորդ 3 տարվա համար, քանի որ կոնյակի հնեցման նվազագույն ժամկետը հենց այդքան է։ Ասել է, թե նվազագույնը 3 տարվա հնեցման կոնյակ ունենալու համար արտադրողը 5 տարի պետք է աշխատի, մինչդեռ ռուսական կողմը անմիջապես օրենքի ուշտվեց նոր նորմերին։ Այսինքն, կանգնում ես փաստի առաջ և չգիտես 5-ից 10 տարի առաջ արտադրված կոնյակները համապատասխանում են այդ ցուցանիշներին, թե ոչ։ Ներկայացնում եմ Նելի Հարությունյանի շուկայական աճպարարություն հետաքնությունը։ Հայկական կոնյակի իրացման թիվ 1 շուկայում Ռուսաստանում վերջին 3-4 տարում 2 գործընթաց է սկսված։ Առաջին՝ մաքրել շուկան կեղծ կոնյակներից, երկրորդ՝ զարգտալ ռուսական արտադրանքին։ Սրանով պայմանավորված իրավական և տնտեսական դաշտերում ներդրվել են նոր կարգավորումներ և չափորոշիչներ։ Ոլորտի գիտակների կարծիքով սա ընդհանուր առմամբ դրական է, քանի որ նշանակում է քայլ առաջ դեպի բարձրարժեք ու անվտանգ արտադրանք, բայց միայն բարեխիղճ կոնյակագործների համար, իսկ անբարեխիղճները քիչ չեն։ Լոկալ առումով սա իհարկե խնդիրներ է առաջացնում բոլորի մոտ, որովհետև շատ սովոր էին ռուսական շուկայի լոյալությանը և կոռուպցիոն մեծ բան է պոտենցիալի։ Այսինքն ամեն հարց կարելի է Ռուսաստանում լուծել այնպես, ինչպես դու էիր ուզում, բայց որոշ արտադրողների համար այս բանը գնալով դժվարանում է։ Ռուսաստանում այնքան հաճախ է հանդիպում կեղծ կոնյակ, որ մարդիկ համարում են, որ երբեք էլ իսկական կոնյակ չեն ճաշակել, նույնիսկ ֆրանսիական։ Հայկական կոնյակի տասնամյակների համբավը ևս սպառնալիքի տակ է։ Վերասպողները կարծում են, որ Ռուսաստան արտահանվող մեր կոնյակի հումքը տեղական խաղողի սպիրտ չէ, այլ դրսից բերված էժանագին սպիրտ։ 3-4 ամիս առաջ Ռուսաստանի Ռոսպոտրեբնադզորի աշխատակիցները հետազոտել են միայն 1 մարզում ավելի քան 1.5 հազար լիտր ալկոհոլային արտադրանք, որից 7-ի փորձանմուշի դեպքում հայտնաբերվել է անհամապատասխանություն նորմատիվ փաստաթղթերի պահանջին, այդ թվում հայկական արտադրության կոնյակ 3 և 5 տարվա հնեցման։ Անհամապատասխանությունը կապված է եղել խմիչքի ծագման հետ։ 2 ապրանքատեսակների բավականին մեծ խմբականակներ վերադարձվել են արտադրողին։ Կոնկրետ այդ 7 կոնտեյների կամ 8 կոնտեյների վերադարձը կապված է ծագման հետ, խաղաղության թե խաղաղուց չեն։ 2 արտադրողի ապրանքներ ետ եկան ստուգումների ժամանակ։ Նրանք, ովքեր որ կոնյակը խաղողի սպիրտից չեն արտադրում, այդ կոնյակը պիտի կոնյակ չկոչեն, այլ ասենք ուրիշ բան կոչեն։ Կապ հաստատեցինք 2 արտադրողների հետ, սակայն 2-ն էլ միաբերան պնդեցին, որ առաջին անգամ են լսում խնդրի մասին եւ որ ոչ մի խմբականակ հետ չեն ստացել։ Չէ, այդպես բան չկա, մենք նորմալ ձևով աշխատում ենք, դա թուրիմացություն է, այդպես բան չկա, չէ։ Մեր մարքետոլոգի հետ ես հերավսով կապվեցի, հարցրեցի, ասես սխալ ինֆորմացիա է, այդպես բան չկա։ Եվ ոչ մի խմբականակ չի վերադարձվել։ Ընդհանրապես մենք նման խնդիրներ չունենք, ճիշտ է։ Մենք ընդհանրապես խնդրեմ չունենք Ռուսաստանում կապված կոնյակի հետ։ Հայաստանում արտադրված կոնյակը նախնա պիտի խաղողի սպիրտից լինի, բայց ասենք որոշ մարդիկ կարող է ասենք այսպես նոր տեխնոլոգիաներ գտնեն և փորձեն կոնյակ արտադրել նաև ոչ ստանդարտ, ոչ ավանդական ճանապարհով և փորձեն այդ կոնյակը իրացնել, որը ռուսական սպառողի մոտ կարող է որոշակի կասկածներ առաջացնել։ Խնդիրներ հայկական արտադրության կոնյակը Ռուսաստանում իսկապես ունի։ Սա հայտարարում են և ոլորտի ներկայացուցիչները, և ռուս վերասկողները։ Նրանց տվյալներով, եթե մինչև անցյալ տարվա օգոստոս ռուսական շուկայում կեղծ էր մեր կոնյակների 80%, ապա նոր չափորոշիչների ներդրումից հետո 60%։ Մեր ամբողջ խաղաղագործությունը մենք կորցրեցինք կոնյակի պատճառով, որովհետև ինքը ամենալավ բրենդն էր, ինքը ամենալավ ուղությունն էր, ինքը ամենալավ զարգացած տնտեսություններ և մեծ շուկա էր առանց որևէ ջանքի, և արտադրիր ու արտադրիր ու դու կարող ես բարձրացնել տնտեսությունը, բայց սա բերես նաև նրան, որ արտադրի նաև կեղծ։ Կեղծ արտադրանքը սա նշանակում է, որ ծորենի սպիրտ է ստեղ։ Ուշադրավ է, որ ազգային վիճակագրական ծառայության տվյալով միայն 2017-16-ի համեմատ կոնյակի արտադրությունն աճել է մոտ 40%, կամ ավելի քան 10 միլիոն լիտրով։ Սա այն դեպքում, երբ խաղողի մթերման ծավալները չեն աճում։ Կոնյակագործները Հայաստանի պիտի իրենց, այսպես, ջանքերը ուղղորդեն, որպեսի այս հարցերում ունենան հստակ դիրքորոշում, որ նրանք վերականգնեն իրենց արտադրություններում կոնյակի ստացման զուտ նատուրալ և զուտ բնական
գործառույթները։ Բոլոր արտադրողները, մենք թերուրիստները աշխատում են հետևյալ սկզբունքով. անել այն, ինչ չի արգելված, եւ ոչ թե անել այն, ինչ իրականում պետք է անել եւ որ մաքուր է։ Ռուսաստանը շուկայում միակողմանի փոխել է խաղի կանոնները եւ կոնյակի իսկության վերաբերյալ սահմանել նոր չափորոշիչներ։ Բացի այս, այնտեղ հաշվարկել են հումք, շիշ, սպիտակ, արտադրական ծախսեր եւ պարզել, որքան կարող է արժենալ 1 լիտր իսկական կոնյակը եւ սահմանել գնի նվազագույն շեմ։ Եթե նվազագույն գնի հետ կապված որոշումները Ռուսաստանը հայտարարեց եւ դրա մասին խոսեց մի 5 տարի առաջ, 7 տարի առաջ եւ դրեց ժամանակային առումով քարտեզ, թե երբ ինչքան ոնց եւ սրան մարդիկ սպասում էին, ապա չափորոշների առումով սա կայծակի նման ուրեմն խփեց արտադրողներին։ Չափորոշիչների կտրուկ փոփոխություն իհարկե արտադրողների մեծ մասին նեղն է գցել եւ արտադրական եւ արտահանման գործընթացներում։ Հիմա արդեն անհրաժեշտ է իզոտոպային փորձաքնության ենթարկել խմբականակը եւ դրական եզրակացության դեպքում միայն արտահանել Ռուսաստան, բայց սա լրացուցիչ ծախսեր ու ժամանակ է ենթադրում։ Այս հարցին մերոնք դեռ պատրաստ չեն, որտեղ նախպետ լաբորատորիալ կարծեմ 1 միլիոն դոլարից ավելի արժի, որ ամեն մեկ իր մոտ ունենա եւ անցկացնի իր կոնյակ այդ լաբորատորիայով։ Եվ երկրորդը դա կփոքրացնի մեր արտահանման ծավալները, կարող են 1, 2, 3 կոնյակագործներ կարողանան իրենց ապրանքը դուրս բերան ռուսական շուկա։ Մի քանի արտադրողների ճշտեցինք, տեղեկ են արդյոք նոր պահանջներին եւ ինչ փոփոխություններ են ըստ այդմ ձեռնարկել։ Ծանրոջը սակայն այսօր Հայաստանում չկա, որպեսզի կարողանան գնենք, բայց այդտեղ մենք ամեն մի խմբականակից մենք ուղարկում ենք Ռուսաստան, որը բավականին թանկ է այդ անալիզը, որտեղ ամբողջ Ռուսաստանում 1 կամ 2 հատ այդ սակավորումից մենք ուղարկում ենք այնտեղ, մենք դնում ենք, նոր հետո շարունակում մեզ շալուցում։ Միջև նոր տարի չկար, նոր տարուց առաջ էլ այդ հախոսակցությունը բարձացվեց։ Ոչ մի բան չի փոխվել։ Այսինքն ինչպես արտադրվում էր միջև դեկտեմբեր։ Այո։ Հա, բայց տեղակեք, չէ՞ նոր փոփոխություններին։ Չէ, չնայած այդ կանոն տեղյակ չեմ, բայց աշխատանքից ելնելով ասում են, որ նորմալ է, ոնց որ եղել անցած տարիներին, ինչեվ շարունակվում է։ Մեր կոնյակը մաքուր է, ոչ մի խնդրեմ չունեն կոնյակի հետ կապված որ փոփոխություն անենք։ Այսինքն 3 պարամետրերի նա պատասխանում է մեր կոնյակը։ Իսկ փորձաքնություն արվում է ուղարկելուց որտեղ, ստեղ թե Ռուսաստան։ Կոնյակագործները չեն շղթում, որ նոր պահանջները իրավիճակ են փոխում, որը կարող է բացասաբար ազդել եւ արտադրանքի եւ արտահանման ծավալների վրա։ Լրացուցիչ ֆինանսական ներդրումներ անում, յետումը պատահաբարուշացնում են, չէ՞ այդ անալիզները ընդեղ։ Մենք ստիպված պետք է սпасեն, ես միջև Մոսկվայի դիմանալիզի արդյունքները գա նոր շուշալացում անենք։ Հասկանում եք, այդեղ մենք շիվ ունենք, սոթովեցինք վաղը վերցնում ենք անալիզի պատասխանները, այլ յետումը դեմամիսա թեում։ Ազդեցություն կունեն այն կազմակերպությունների վրա, ովքեր որ կեղծ կոնյակ են արտադրում, միմիայն իրանց ուրա։ Ժամանակի ընթացքում այդ մրցակցությունը բոլոր դեպքերում բերելու է նրան, որ մնալու են շուկայում նրանք, ովքեր որակյալ են արտադրում։ Նոր չափորոշիչների շնորհիվ ավելի բարձրակարգ կոնյակի արտադրությունն ու արտահանումը թույլ կտան քրկել ազգային բրենդի համբավը եւ չկորցնել ավանդական մեծ շուկան։ Ռուսաստանը չի ասում, թե ասենք 5 տարի հետո ինքը ինչ նոր չափորոշիչներ կմցնի։ Այսինքն դու քեզ մղում է բացարձակ արդարդաշտ, որպեսզի դու այս գլխից որևէ մի մախինացիա չանես։ Իսկ հայաստանյան շուկայում փոփոխություններ չեն էլ նշмарվում։ Ոլորտի ներկայացուցիչների համոզմամբ նման խստացումների ու վերահսկողության կարիք կա նաև ներքին շուկայում, քանի որ մեզ մոտ սպառվում է հայկական արտադրության կոնյակի ընդհանրը 10%-ը, բայց դրա 90%-ը կեղծ է։ Նելի Հարությունյան, Վահան Գուլոյան, Սուրանյուն։ Մի փոքր պատկերացրեք, որ ձեր իրավունքները ոտնահարվել են պետական որևէ գերատեսչությունում։ Ինչպես կարծեք դրան։ Տարբերակ առաջին, կանից է գերատեսչության ղեկավարին եւ նրա ազգուտակը կվիճեք անձնակազմի հետ ու ցավով կհամակերպվեք դառը իրականության հետ։ Տարբերակ երկրորդ, ծանոթ բարեկամի միջոցով կապեր կհաստատեք ու կաշառք կառաջարկեք հարցնուցողին։ Այստեղ բավականին մեծ է խապվելու հավանականությունը։ Երրորդ տարբերակն է խնդիրը լուծել դատական կարգով, մասնավորապես վարչական դատարանի միջոցով։ Դե պետական կառույցների այդ խնդիրները հենց այստեղ են քննվում։ Բայց միշտ ապեք պատրաստվել դատական ճառերին ու խմբավորել ապացույցները։ Գործընթացը լինելու է բավականին երկար եւ տանջալի։ Խոսքը մասնավորապես այն դեպքերին է վերաբերում, երբ մարդիկ չգոհանալով վարչական դատարանի վճռից դիմում են վերաքննիչ։ Պատկերացրեք, որ կան դեպքեր, երբ այդ ատյանո վարույթ ընդունված գործերով առաջին նիստը նշանակվել է 2020 կամ 2021 թվականին։
Խոսքով մարդիկ պետք է շատ երկար սպասեն, մինչև արդարադատությունը իրականացվի։ Այստեղ վճռվում են քաղաքացիների ֆինանսական կամ այլ խնդիրներ։ Բա պատկերացրեք, ինչ է կատարվում այն մարդկանց հետ, ովքեր բավականին երկար են սպասում դատական գործընթացի ավարտին ճաղերի հետևում։ Տեսանյութում ներկայացվում է դեպք, երբ մարդն արդեն 4-րդ տարին է նման պայմաններում սպասում դատավճռի։ Դատական պրոցեսը պետք է ավարտվի ողջամիտ ժամկետում, ասվում է օրենքում։ Իրականում շատ դեպքերում ողջամտության մասին խոսք լինել չի կարող։ Դատական գործերը ձգձգվում են տարիներ։ Ներկայացնում եմ Արմեն Աթելյանի «Էդ մահու արդարադատություն» հետաքննությունը։ Ժամանակին անդրադարձել ենք Փարաքարի Եռանկյունի հյուրանոցի ռեստորանային համալիրի շուրջ ծավալվող պատմությանը։ Նախկի սեփականատերը Ալբերտ Սարգսյանը պայքարում էր, որպեսզի դրա արքը վաճառք է չեղյալ ճանաչվի։ Փաստարկներով ապացուցում, որ խաբեության զոհ է դարձել։ Երկար ժամանակ է անցել։ Հիմա Ալբերտը դատականի և իրավապահ մարմիններում շարունակում է այդ գործընթացը, բայց ոչ այնքան հաջող։ Մասնավորապես իթի վսայլի նա արմավիրի ընդհանուր իրավասության դատարանում պահանջում է վերադարձնել իր սեփականություն շարժական գույքը, որի փոխանցումն այլ անձի նշված չի եղել արքու վաճառքի պայմանը։ Հյուրանոցային և ռեստորանային մասերի բոլոր տեսակի շարժական գույքերը, այսինքն ցեղանը, աթոռը, մաճագալ, խոհանոցային պարագաները հաշվարկած են մոտարապես 200 000 ԱՄՆ դոլարին համարժեք։ Իմ գույքը օգտագործվում է, իմ գույքով փող են աշխատում։ Հիմա խնդիրն այն է, որ դատավարությունը մոտ 2 տարի արդեն ձգվում է, բայց դեռ չի էլ մտել դատականության փուլ։ Դատական պրոցեսի են գնում ընդամենը, մեկ հարց կամ 2 հարց շոշափում են, 21 անգամ դատական նիստ է եղել, 21 անգամից պատասխանողը մի անգամ գոնե չի ներկայացել, որ հարցն են գաղբել։ Ինչի է սենց անում։ Հյուրանոցի ռեստորանային համալիրի արքը վաճառքի պայմանագրի բոլոր կետերը ենթակայեն կատարման, հակառակ դեպքում այն պիտի չեղարկվի, նշում է Ալբերտը։ Իսկ կետերից մեկի համաձայն կողմերը պիտի ընդունման հանձման ակտ կազմեին, ինչը չեն արել։ Ըստ այդմ պայմանագիրը ենթակայի չեղարկման, համոզված է Ալբերտը։ Եթե օրինական ձևով հաշվես, դա ընդամենը կես ժամվա դատական նիստ պետք է լինի։ Արդեն պարզ երևում է, որ իրանք ուզում են ժամանակ ցկել, էլ է դա։ Պարզվում է, դատական գործընթացի ձգձգումը հազվադեպ երևույթ չէ Հայաստանում։ Ի դեպ, դա առավել ակներև է դառնում, երբ ծանոթանում ես պետական կառույցների հետ քաղաքացիների դատական վեճերին։ Օրինակ, վարչական դատարանը, որը ստեղծվել էր հաշված օրերի ընթացքում քաղաքացի պետություն վեճը լուծելու համար, գործում դարձել է լրիվ այլ բան։ Պրակտիկան էսպիսին է. Գալիս է մի ինժիներ հերթական նախարարությունից, ասում է, վայ, այսօր դատ ունենք, ես ճիշտ ասած իրավաբան չեմ, կլինի դատական նիստը հետաձգենք, ես մեր նախարարության իրավաբաններին ասեմ, կլինի, որոշակի ժամկետով հետաձգվեց, հաջորդ նիստին գալիս է իրավաբանը, բարև ձեզ, նոր եմ եկել, կլինի գործնյութերին ծանոթանանք, այո, կլինի, հաջորդ նիստին է գալիս, ես գործնյութերին ծանոթացա, կարելի է միացել, հետաձգենք, ես ապացույցներ եմ ուզում բերեմ, այդ արդեն եղավ 4 նիստ։ Իսկ վարչական վերաքննիչ դատարանը մեկ այլ պատմություն է, այստեղ գործերով առաջին նիստերը երբեմն նշանակում են դիմումից 2-3 տարի անց, պատճառը զուտ տեխնիկական է։ Մարդիկ բողոքարկում են ամեն ինչը, սարկել են վարչական դատարանը բողոքի գիրք, 5000 դրամանոց ակնել են վիճարկում, 10000 նոցնել են վիճարկում, 1000 նոցնել են վիճարկում, մարդկա սկզբունքի համար վիճարկում եւ այլ եւ այլ, այսինքն վարչական դատարանը այդ մի քանի տասնյակ դատավորով տեղից ցանրաբեռնված է։ Վարչական վերակնիչում եթե չեմ սխալվում, ընդամենը 6 դատավոր է, ուզեն չուզեն չեն հասցնի։ Քրեական գործերի մասով պատկերը նույնն է։ Հանրային պաշտպան Արմինե Ֆանյանը բերում է օրինակ, երբ դատական պրոցեսի ձգձգման պատճառով խախտվել է ուժողի իրավունքները։ Անձը մեղադրվել է ցանր անցագործության մեջ, եւ եթե անձը 10 տարվա ընթացքում չի ենթարկվի քրեական պատասխանատվության, ինքը առհասարակ ազատվելու է պատասխանատվությունից, քանի որ վաղամության ժամկետները սպառվել են։ Դատարանն էլ ձգձգել է դատականությունները մոտ 2 տարի։ Անձի 10 տարվա վաղամության ժամկետը դատարանում լրացել է եւ անձը դատարանի դահլիճից ազատ է արձակվել եւ գնացել է տուն։ Օրենքով դատականությունը պիտի ավարտվի ողջամիտ ժամկետում, բայց այդ բառը հավանաբար յուրաքանչյուրը յուրովի է մեկնաբանում։ Մեկի համար ողջամիտ է 1 տարին, մյուսի համար 5-ը։ Հայկական ադատներով այդ մարդը պիտի գտնվեր կալանքի տակ, որտեղ բնակարանային գողություն է։ Գողը մինչեւ օրս քննվում է, ինքը մեղադրյալ է, դատապարտյալ չի։ 4 տարի հետո մեր բնակարանային գողության մեջ մեղադրվող սուբյեկտին դատարանը կալանքից ազատեց, տեսնելով որ 4 տարի գործը չի ավարտում ու հենց վերջը չի երևում։ Այն, որ մեզ մոտ պրակտիկայում դատականության ժամկետներն ասում են բոլոր ողջամիտ սահմանները, ֆիքսել է նաև Եվրադատարանը։ Դատապարտյալը իր գործի քննության ողջամիտ ժամկետները
խախտվելու կապակցությամբ Եվրոպական դատարանից հատուցում հաստատեց։ Որն է դատաքննության ժամկետի այսպիսի խախտումների պատճառը։ Առաջին հերթին դա մարդկային գործոնն է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք դատավորներ, քրեական գործերով գործեր քննող, ում քրեական գործը մակագրվելու դեպքում մենք արդեն հստակ գիտենք, որ գործ ենք ունենալու ողջամիտ ժամկետների խախտման հետ։ Կան դատավորներ, որոնք պարզապես տարբեր պատճառաբանություններով միստեր չեն անում, բայց շատ դեպքերում կարելի է այդ դատավորին հանդիպել դրսում, ամենայն դեպս աշխատակազմը իր հայտարել էր, որ ինքը խորհրդակցական սենյակում է որոշում է կայացնել քրեական գործով։ Ունենք դատավորներ, պրոֆեսիոնալներ, ելես նոր սերնդից, որոնք անկախ գործի բարդությունից 3-4 դատական նիստով գործ են ավարտում։ Միևնույն ժամանակ ունենք դատավորներ, որոնք ձգում են դատական նիստերը, որտեղ իրենք են ուզում հասկանան, մի քիչ ինտելեկտի պակասի խնդիր կա, էլի, որոշների մոտ։ Դատաքննության անհարկի ձգձգման պատճառներից գլխավորը, սակայն, դատավորների ծանրաբեռնվածությունն է։ Նրանք քիչ են, իսկ գործերը գնալով ավելանում են։ Կառավարությունը վերջին ամիսներին մի շարք քայլեր է ձեռնարկել այդ խնդիրը լուծելու համար։ Օրինակ, գործերի որոշ մասն այսուհետև կքննվի պարզեցված ընթացակարգով։ Գույքային բռնագանձումների գործերի շուրջ 80% մինչև 2 միլիոն դրամ է, և դրանք որպես կանոն փաստաթղթային դատավարություններ են իրենց բնույթով, այսինքն դատային կողմերին լսելու մեծ անհրաժեշտություն որպես այդպիսին չկա։ Եվ պարզեցված վարույթը հենց այս իրավիճակին հարմարեցված գործիքակազմն է, որի դեպքում դատարանը սովորաբար մի շարք քայլերի փոխանակ անի մի քանի քայլ ընդամենը։ Մենք ունենանք մինչև 3 ամսում վճռի կայացում։ Սովորական ընթացակարգը կարող է տևել 6 ամիս, 8 ամիս, 1 տարի։ Վաճական դատարանի բեռնաթափման նպատակով եւս մի շարք փոփոխություններ են կատարվել։ Պարտապանը ցանկացած պատրվակով հայցեր հարուցում հարկադիր կատարել է որևէ որոշման դեմ, թեկուզ եւ դա իրավաչափ է։ Նման հայցի հարուցումը հանգեստում է կատարողական վարույթի կասեցմանը։ Բնականաբար այս գայթակղությանը դիմանալը ամեն մեկին տրված չէ, և որոշ դեպքերում, եթե հատկապես ֆինանսական հարցերը եւ այլն, կամ թեկուզ ուղղակի պարտատիրոջ ընեղություն պատճառը նման, այս հայցը հարուցվում էր։ Փոխեցինք օրենքը, նշելով, որ նման հայցերը չպետք է կասեցնեն հարկադիր կատարողի որոշումների կատարումը։ Դատական գործերի քննության ժամկետների ողջամտությանը հետևելու է նոր ձևավորված բարձրագույն դատական խորհուրդը։ Պետք է սահման դատավորի ողջամիտ ծանրաբեռնման չափանիշները, այսինքն քանի գործն է, որից այն կողմ դատավորը պետք է համարվի ողջ-ողջամի ծանրաբեռնված։ Երկրորդ, ին ժամկետն է համարվում ողջամի տարաբնույթ գործերի համար։ Եվ սրանց հիման վրա բարձրագույն դատական խորհուրդը ունի նաև լիազորություն դատավորների թվականակի ավելացման։ Դատարանի գործավարական եւ ծանուցման ջանքերը ու քայլերի շրջանակը նվազեցնող այլ փոփոխություններ են կատարվել, որոնք պիտի խնայեն շատ ժամանակ եւ ուրեմն ազդեն դատաքննության ժամկետների վրա, բայց փաստաբաններն առայժմ այնքան էլ լավատես չեն։ Ներկայումս դատավորների բեռնաթափման գործընթաց ես չեմ տեսնում։ Ամենայն դեպս իրենք էլ նման կերպ չեն արտահայտում, որ իրենք բեռնաթափվել են։ Ճիշտ հակառակը, շատերը դժգոհում են, որ ծանրաբեռնվածությունն է ավելացել, քանի որ արդեն ամբողջ Երևան քաղաքում օրինակ 3 դատավոր է հերթապահում, պատկերացրեք այդ միջնորդությունների ծավալը։ Արդարադատության նախարարությունում կարծում են, որ արդյունքներին պետք է սպասել առնվազն 1 տարի անց։ Դատավորների եւ հասարակության արձագանքից կհասկանան դատարանները բեռնաթափելու համար կատարված օրենսդրական փոփոխությունները տվել են օգուտ, թե ոչ։ Արմեն Աթալյան, Զորակ Փարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Ինչպես կարող է վարդը ողջ մնա այս իրավիճակում։ Մխրշվել է, մխրշվել, բայց որ դրանից հետո սկսել էր վարելիքի արտահոս, քրիշնել է, չէ՞ տալի։ Թե ասա Թուրքին ինչ գործ ունի Հայաստանում, որ մի հատ էլ sense վիճակի ականատեսը դառնան։ Նայ ռիս հուլը չի, մեքենա, որը նախորդ կյանքում 08 ա կոչվել։ Սարսափելիա, ու Մերսեդեսի վարդի ողջ մնալը իրապես կհամարվեր հրաշք։ Այս կադրերն անելիս ու քիչ առաջ տեղի ունեցածի մանրամասներին տեղեկանալիս շաքաղում էի։ BMW-ում գտնված 3 մարդկանցից 2-ը մահացան։ Ինչ արագության վրա է կանգնել սլակը, վթարի պատճառների մասին երկար խոսելու կարիք չկա։ 190-ն է գալիս։ Դժբախտ դեպքերն ու վթարներն ամեն անգամ թույլ չեն տալիս խոսափել դրանց հրապարակումից, եւ ակամա դառնում ենք վիճակագիր։ 8 զո։ Սա է անցած օրի դաժան վիճակագրությունը, ընդ որում 8-ն էլ երիտասարդ։ Ու դատելով վթարների որոշ հանգամանքներից, տպավորություն է, կարծես սեփական կյանքը չեն էլ արժևորել, այսինքն կատարված ավելի շուտ նման է ինքնասպանության։ Ասած ես հիմնավորեմ մասնավորապես 2 օրինակով։ Սկսենք Շիրամի փողոցից։ Շամչյանը ազանգը ստանալուց կարճ ժամանակ անց հասել է դեպքի վայրը ու տեսել, թե ինչպես են փրկարարները հատուկ տեխնիկայի միջոցով փորձում մեքենայից դուրս բերել երիտասարդներից 2-ի դիերն ու ծանր վիրավորին։ Մեքենան տեսնելիս կհամոզվեք, որ այլ բան չէր էլ կարող լինել։
Մեքենան պարզապես սլացել է, քանի որ արագաչափի սլաքը կանգնած է եղել 170 կիլոմետր ժամի վրա։ Մայրաքաղաք, ոչ լայն փողոցներ, սահմանափակ երթևեկություն ու նման արագություն։ Ընդ որում այդ արագության բախվել է հսկայական ամբարձիչին, այսինքն երրորդ անձի ողջ մնալը հրաշք է։ Կամ Երևան-Սևան ճանապարհին կատարվածը, երբ Մերսեդեսը մեծ արագությամբ բախվել է Բեռնատարին, բախումը այնքան ուժգին է եղել, որ Բեռնատարը կողաշրջվել է, իսկ բարձված ավազը թափվել։ Մերսեդեսի վարորդը տեղում մահացել է։ Այս մեքենայի արագաչափի սլաքը կանգնած է եղել 140 կիլոմետր ժամի վրա։ Մյուս դեպքերի մասին կլռեմ, քանի որ դրանց մի մասը ևս սեփական կյանքը չարժևորելու հետևանք է։ Գնահատիր կյանքդ, հիշիր, որ ուրիշներն էլ գնահատում են իրենցը։ Եթե բոլոր ու հատկապես երիտասարդները հիշեն այս հորդորը, թերևս պատահարների թիվը կնվազի է, մենք էլ անտես չենք վիճակագրի դերում։ Անցած օրի քրեական քրոնիկոնը, արտակարգ պատահարներն ու ավտովթարները, Գագիկ Շամշյանի անմտություն թե ադրենալինի պակաս տեսանյութում։ Չգիտեմ ով ոնց, բայց ես այս վերջին շաբաթներում սկսել եմ հավատալ հրաշքներին, չնայած արդեն մազերը սպիտակում են։ Հա, չխնդակ, իրականությունն եմ ասում։ Անցած թողարկմանը ձորը գահավիժած ու մի քանի քերծված կստացած երիտասարդի դեպքը, երբ բոլորը մտածում էին, թե նրա ողջ մնալը ամենայն հավանականությամբ խմած լինելու հետևանք է եղել, փաստորեն եզակի չէ, չնայած ինչ եմ ասում, այս կադրերն ասացիս ամենախոսուն վկայությունն են։ Ուշադրություն դարձրեք, թե ինչ վիճակում է մեքենան, նկատի ունեմ վարորդի հատվածը ու հարցը։ Ինչպես կարող է վարորդը ողջ մնալ այս իրավիճակում, ամենևին էլ հռետորական չի, հռետորականը որն է, խիստ արդիական է, բայց արի ու տես, որ կարճ ժամանակից պիտի հասկանանք, որ Էշմիածնի Մաշտոցի փողոցում շրջադարձի ժամանակ բետոնե Հենասյանը բախված ու մի քանի մետր բարձրությունից ընկած Օպելի 29-ամյա վարորդը ոչ միայն չի բռնել երկնային ուղին, այլև լուրջ վնասվածքներ չի ստացել։ Ու եկավ ամենահետաքրքրասերների աստղային ժամը, մեքենան էվակուացնելու գործընթացը։ Ասենք ոնց է, չէ՞, մանկասակ երեխաները մի նոր բան տեսնելով ոգևորվում, ուրախանում, նենց էլ մեր հետաքրքրասերներն են, հենց մեքենան օդ են հանում, աչքները չռած, լեզուները դուրս գցած նայում են։ Ինչևէ, այո, վարորդը բարեբախտաբար լուրջ վնասվածքներ չէր ստացել, սակայն նրան նժույգը հաստատ կոսմետիկ միջամտությամբ չի պրծնի, ու եթե տիրոջը ասի, թե ուր էին աչքերը, որ հետս սենց վարվեցիր, հաստատ ճիշտ կանի։ Տեսողությունից բողոքելու խնդիր ունի նաև այս Մերսեդեսի 34-ամյա վարորդը։ Ինձ թվում է, ինքը ոչ թե մինուս կամ պլյուս 1 կամ 2-ի խնդիր ունի, այլ անվերջության։ Տնաշենի մարդ, ուրեմն ես երկա փողոցների, Շինարարների ու Ջանիբեկյան խաշմերուկում չտեսար ես բենզարացակայանը, որ ոչ տարար, ոչ բերիր, մխրշվեցիր մեջը։ Մխրշվելը մխրշվել, բայց որ դրանից հետո սկսել էր վառելիքի արտահոս, այդ արդեն վտանգավոր էր։ Հարված այնքան ուժեղ էր, որ մեքենայի կապոտը բացելը դարձել էր անհնարին։ Հրշեջները մտավախություն ունեին, որ ներսի մասում կարող է հրդեհ բռնկել։ Բարեբախտաբար այս փրփուրը լուրջ գործ էր արել ու մտավախությունները զուր էին։ Այդ պահին զուր չէին սակայն վարորդի և նրա ուղևորի առողջության մասին մտահոգությունները։ Ասում էին, թե երկուսին մարմնական վնասվածներով տեղափոխել են հիվանդանոց, սակայն ինչպես հետո պարզեցինք, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Գրիշնելը չէ տալի։ Հանդավը մար, հապետ,
Ինչպես նախորդ դեպքում, այս անգամ էլ հետաքրքրասերների պակաս չնկատվեց, սակայն կար մի էական տարբերություն։ Եթե սովորաբար հավաքվածները ընդամենը բավարարում են հետաքրքրասերությունը, այս դեպքում կարծատիպը վերացրել է 17-ամյա Էդգար Մանուկյանը, ով անսնլիս է եղել այդ պահին և նկատելով վիրավորներին օգնության ձեռք մեկնել, ինչի ժամանակ էլ վնասվածք է ստացել։ Նրան նույնպես տեղափոխել են Արմենիա բժշկական կենտրոն, որ ասում են, մեր երեխեքն ու ջահելները լրիվ ուրիշ են, ինչը ապագայի նկատմամբ լուրջ հույս է ներշնչում։ Թե ասա թուրքը ինչ գործ ունի Հայաստանում, որ մի հատ էլ սենց վիճակի ականատեսը դառնանք, ահավոր էր ժողովուրդ ջան, երբ վթարի մասին ազանգ ստացա ու անմիջապես շարժվեցի սպիտակ, չէի պատկերացնում, թե ինչի ականատեսն եմ լինելու։ Սպիտակի սկզբնամասն է, դեպքն էլ տեղի ունեցել ժամը 11:40-ի կողմերը, այսինքն ճիշտ այն ժամին, երբ տեղի ունեցավ սպիտակի երկրաշարժը։ Չգիտեմ, կարող է համեմատությունը մի քիչ աբսուրդային է, բայց վթարի ժամի մասին լսելիս ակամա դա մտաբերեցի։ Կավկաս տուր, տեսանք, ինչպես ավարտեցիր տուրը, գոնե զոհ չլիներ, ինչպես տեսնում եք, իրար են բախվել երկու հսկա, Վոլվոն ու Մերսեդեսը, Վոլվոյի ղեկին ա եղել Թուրքիայի քաղաքացի 54-ամյա Օզմեր Կենանը, իսկ ա Մերսեդեսի ղեկին եղել ա 46-ամյա Հովանես Գալստյանը, քանի որ բախումը գրեթե ճակատային ա եղել, ու հիմք ընդունելով հանգամանքը, որ Վոլվոն մի քանի գլուխ ծանր ա ու երկար ա Մերսեդեսից, դժվար չէր կռահել, որ սարսափելի այս վթարից առաջնային տուժողը պետք ա Մերսեդեսից լիներ, այդպես էլ կար, նրա 46-ամյա վարորդը տեղում մահացել էր։ Նայ ռիս ռուլը չի։ Ռուլը չես։ Փրկարարները մահացածի դին մեքենայից դուրս էին բերել մեծ դժվարությամբ։ Թուրքին տեղափոխել էին հիվանդանոց, ու մեր տեղեկություններով նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Թե հաշվի առնելով մեքենայի գաբարիտները, մեծ էր հավանականությունը, որ ողջ կմնա։ Հարցերի հարցը սակայն մնում է, ով ա դուրս եկել հանդիպակաց երթևեկելի գոտի ու դարձել խոշոր բախման պատճառ։ Սա այն դեպքը չէ, երբ հայրենասիրությունից դրտված կամ հիմքը ընդունելով այն փաստը, որ ես ֆուրերը երկար ճանապարհ են անցնում ու վարորդի հոգնածությունը ամեն պահի կարա նկատել տա, կարելի ասել, թե թուրքն ա եղել վթարի մեղավորը։ Մենք դրանց նման չենք, ու թող նախաքնությունը պարզի եղելություն է, բայց որ նման խախտում արկա է, փաստ է։ Ստեղել են երկու գիգանտ, սակայն դրանց ֆոնին մի հատ էլ փոքր մեքենա է երևում, սակայն դժվար չէ նկատել, որ բախված մեքենաների դասավորվածությունը շատ կասկածելի է, ուստի չափազանց կարևոր է հավաստի տեղեկատվություն ստանալը, իսկ այն չի խոսում փոքրիկ մեքենայի օգտին, մեքենա, որը նախորդ կյանքում 08 ա կոչվել, իսկ խորհրդային արտադրության այդ մեքենաները երբեք էլ աչքի չեն ընկել հուսալիությամբ այն պարզ պատճառով, որ դրանց մեծ մասը պլաստմասայից է, դե հիմա պատկերացրեք, որ այդ պլաստմասը մեքենան մեծ արագությամբ մխրճվի զռլամա կամ մազի մեջ։ Այս երկու կամազները բախված են եղե։ Թե խփելու հետևանքով բախվե։ Խառը իրավիճակ էր ու դժվար էր պատկերացնել Երևան-Գյումրի ճանապարհի Մաստարակ գյուղի տարածքում տեղի ունեցած վթարի պատճառները, բայց աստիճանաբար պատկերը ուրվագծվեց։ Նախնական տեղեկություններով առավոտյան ժամը 5:50-ի սահմաններում 08:28-ամյա վարորդը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի ու բախվել 05:01 համարներով կամազին։ Վթարի ժամը արդեն հուշում է, որ ամենայն հավանականությամբ 08-ի վարորդի աչքը կպած է եղել, թե չէ ինչպես կարելի է չնկատել այս հսկայական մեքենան, ու ցավոք այս անգամ եվս հնարավոր չեղավ խուսափել զոհերից, 08-ի վարորդը տեղում մահացավ, իսկ ուղևորը, էլի 28-ամյա երիտասարդ տեղափոխվեց հիվանդանոց, նրա վիճակը գնահատվում էր ծայրահեղ ծանր։ Ավտոն ուր էր, որ դեմքը տեղավ։ Անդից ու կար, եսից ինձ 08-ը անդիցեր գա, 08-ը ինձ, հա, պրոցի, ահա, պրոցի, եկա, ինքը ասել էր ստեղ, եկա Եգա մի անգամից ճանտեն, ին կոմոտը, մի անգամից չիտեմ, ինչ մտքով անցա, էլ ապստրի, եգա դեմս, էլ ես ոչկրայի պաստը, երսում առայութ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 յու Ստացվում է, որ 08-ի և կամազի բախումից հետո մեկ այլ բեռնատար էլ ա գալիս ու բախվում այս կամազին։ Ուզում եմ նշել, որ այս ամենը նախնական տեղեկություններով, թեպետ մեքենաների դիրքն ու 08-ի ստացած հարվածը հուշում են, որ վթարի վերաբերյալ առաջ քաշած տարբերակը կարա բռնի ժամանակային քննություն։ Երևի թե կարելի է նաև ավելացնել, որ երկու բեռնատարների վարորդները աշխատում են հյուսիս հարավ ավտոճանապարհի շինարարական ընկերությունում։ Քանի մետրից իրան նկատեցի։ Մետր
5-10 մետր էր էլի։ Իսկ իքը դեպի Գյումրի էր մեկնում։ Իքը Գյումրի։ Դուք էլ դեպի հանդիպակացան, այսինքն հանդիպակացան ինքը քեզ փոքր եկել։ Հա, հա, հա։ Ճակատ, ճակատ։ Ճակատ, ճակատ, հա։ Բայց մի դեպքը, որը տեղի ունեցավ Երևան-Սևան ճանապարհին։ Հիմա ես չեմ, դուք եք։ Կարակ նախորդի հետ գտնեք տարբերություն։ Համաձայն եմ, որ շատ դժվար է, բայց ամեն դեպքում գոնը մեկը կասեմ, չնայած որ կարծում եմ դուք էլ նկատեցիք։ Ասենք, այդ ինչ արագություն պետքա բացած լինի Մերսեդեսը, որ զիլի հետնամասին բախվելուց հետո Բեռնատարը գրեթե կողաշրջվի, ու դա այն դեպքում, երբ բարձված է եղել ավազով։ Համաձայն եմ, սարսափելի է, ու Մերսեդեսի վարորդի ողջ մնալը իրապես կհամարվեր հրաշք, որը սակայն տեղի չունեցավ։ Մերսեդեսի 37-ամյա վարորդը հենց տեղում մահացել էր։ Նրա դին մեքենայից դուրս են բերել հրշեջ պրկարարները, օգտագործելով հատուկ տեխնիկա, այլ կերպ հնարավոր էլ չէր։ Հիմա ամենաեականի մասին։ Ըստ նախնական տեղեկությունների, Մերսեդեսի սպիդոմետրի վրայի թիվը կանգնած է եղել 140-ի վրա, ու եթե հաշվի առնենք, որ նման դեպքերում սովորաբար առնվազն 10 կիլոմետր ժամում պակաս է արձանագրվում, ապա կարող են փաստել, որ վարդը մեքենան վարել է առնվազն 150 կիլոմետր ժամ արագությամբ։ Նա եթե 140-ի վրա կանացա, 150-160 առնվազն չի լինում։ Ինքա որ մի քիչ տորնոզա տվե, մի քիչ էլ էլ է դաժե իջել։ Արգելակման տեղ չկա, չէ՞։ Կա։ Ուրեմն աչքը կպելա։ Արգելակման տեղեր կան, սակայն դրան գրոշի արժեք չունեն։ Եթե դու նման արագություն ես բացում, սա է արագության գինը։ Կործանվեց եւս մի երիտասարդի կյանք, եւս մի օջախում վիշտ իրեց։ Միջդեռ, եթե ականջալուր լինեին խորհուրդներին ու տուրք չտային էմոցիաներին, ասել է թե մինչեւ մարդիկ չհասկանան, որ այդ անտեր արագությունը երբեք է լավ բանի չի բերում, այսպես միշտ է լինելու։ Մեկ-մեկ մտածում եմ, եթե ես երեխա ունենայի, ինչ դաստիարակություն կտայի նրան։ Հաճախ եմ նման մտորումների մեջ ընկնում, հատկապես երբ ստիպված լուսաբանում ես երեխաների մասնակցությամբ դժբախտ պատահարները։ Չեմ կարծում, թե որևէ ծնող ունի այս հարցի հստակ պատասխանը։ Չեմ կարծում նաև, թե որևէ մեկը փորձանքից ապավագրված է, բայց երեխային, որ պետք է գրեթե մշտապես հետևել, փաստ է։ Այնինչ տեղի ունեցավ Արարատի մարզում, ուղակի ողբերգություն չես անվանի։ Այս կադրերն անելիս ու քիչ առաջ տեղի ունեցածի մանրամասներին տեղեկանալիս փշակաղվում էի։ Երեմը տնեստը, կատույ կատվի ձակ են իշվում անեքիչ, շուրայք է վրեք է։ Ես էլ իրանցն է, իրանց հողաթապը կլի, չէ։ Ես է աղջկանը կլի։ 8-ամյա Գոր Մանուկյանը եւ 10-ամյա Նվարդ Վարդանյանը խաղալիս են եղել Ազատավան գյուղի Խոզաբուծարանի հարևանությամբ, երբ այստեղից կատվի մլավոց են լսել։ Երեխաները հետաքրքրասիրությունը բավարարելու համար մտել են այս տարածք, ու չգիտես ինչպես 50 կիլոգրամանոց եգիպտացորենի պարկերը թափվել են նրանց վրա, այսինքն ոչ մնալու հավանականությունը գրեթե զրոյական է եղել։ Ընդ որում, ինչպես պարզվեց, երեխաներից մեկը Խոզաբուծարանում աշխատողի երեխան էր, իսկ մյուսն էլ սեփականատիրոջ ազգականը։ Ոստիկան, քննիչ, քաղաքացի, բոլորը, ովքեր հավաքված էին դեպի վայրում, հուսահատ դեմքով անելանելի վիճակում էին։ Որքան էլ կոչեն դժբախտ պատահար, միևնույն է, գիտեն, որ երեխաների ծնողները պիտի ամբողջ կյանքն ապրեն այդ վշտով, պիտի իրենց մեղադրեն, թե ինչպես չկարողացան հետևել, հետևաբար նաև պաշտպանել։ Իհարկե, չես կարող նրանց ուղակի մեղադրես, բայց նաև չես էլ կարող արդարացնել։ Հույս ունենանք, որ բազմաթիվ ծնողներ են նայում ու իրենց երեխաներին այս պատմության հիման վրա նոր խրատներ կտան։ Ցավակցում ենք երեխաների ընտանիքներին։ Քիչ չէ, որ այս տեսանյութի 8 դեպքից 6-ը ողբերգական ելքով են։ Ներկայացվող վերջին 2 դեպքերի հետևանքով երկուական մարդ զոհվեց, իսկականից որ վերածվել ենք վիճակագիրների, ու չգիտես, երբ կպրծնի այս մղջավանջը։ Անկամ երբ հանդիպում է շապատ, երբ զոհեր չեն լինում, չես կարողանում լիարժեք ուրախանալ, որովհետև ոչ մի վստահություն չկա, թե հաջորդ շապատ որևէ քյանդր բազություն չեն անի։ Հերթականը Արարատի մարզում էր, ավելի ըստույք Երևան Երաս ճանապարհին։ Սայն ճանապարհն է, որը դժբախտ դեպքերի ու վթարների քանակով թերևս զիջում է միայն Երևան Սևանին։ Եթե Ազանգից հետո շուտ չհասնեի ու դիերը տեղափոխած լինեին, միևնույն է, այս BMW-ն տեսնելով անմիջապես կարզանագրենք, որ բացի ողբերգականից այլ ելք չէր կարող լինել։
մի փոքր էլի ողավորանում Ահաբուրա Ճանապարհի երթևեկելու գոտուց դուրս գալով ու բաժանարար երկաթբետոնե արգելապատնեշներին բախվելուց հետո BMW-ում գտնված 3 մարդկանցից 2-ը մահացան, ընդ որում նրանցից մեկի գլուխը հարվածից կտրվել էր։ Երրորդին ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել էին հիվանդանոց։ Նրա առողջականի մասին տեղեկություն չունենք, բայց հաշվի առնելով շտաբօգնության բժիշկների, ինչպես նաև այդ պահին անցնող ոստիկանության զորքերի 10-33 զորամասի ծառայողների անձնուրաց աշխատանքն ու օգնությունը, երևի թե կարելի է հույս փայփայել, որ ողջ է մնացել։ Գիտեմ, աստված տա, ամենայն դեպս գտնվողները եղել են 27-ից 36 տարեկան, այսինքն կրկին ջահելներ։ Բայց սավանով փո ոնց էիք փակում, տես սխալ արից։ Այդ երկա տուրա, թե երկա տուրա։ Երկա տուրա։ Հա։ Երկաթը թրավ է երկաթը։ Երկաթը դու Երևան էիր գնում։ Այո, Երևան էիր գնում։ Հարվածը ծախտուիս։ Այդպես։ Լավը լավս կողնորոշվել ամեն դեպքում։ Հիմա կասեք, այս Opel-ին ինչ է եղել։ Դու մի ասա, բաժանարար արգելապատնեշներին BMW-ի բախումից հետո մի քանիսը թռել են հանդիպակաց երթևեկելի գոտի ու ունկել այս Opel-ի վրա։ Եվ միայն վարորդի ճիշտ կողմնորոշվելու հետևանքն է, որ այս պահին ողջ առողջ մեզ հետ զրուցում է։ Չնայած նրա մեքենային նայելիս երևում է, որ հարվածը հիմնականում եկել է հենց վարորդի կողմի վրա, այսինքն BMW-ի վարորդի արածի պատճառով կարող էր նաև տուժել նաև այս մարդը։ Ինչ ասեմ, մեկնաբանությունները կարծում եմ ավելորդ են։ Զգուշ, դա զգուշ։ Եվ վերջում Մայրաքաղաքի Շերամի փողոցում գիշերը ժամը 3-ին տեղի ունեցածի մասին։ Չնայած դժվարությամբ այդուհանդերձ ասում էին, որ այս մեքենան Nissan Magnishi է։ Չնայած դրա վրա տենց էլ լոգոն չտեսա։ Թե ասա ինչ լոգո, ստեղ առասարակ մեքենակա, որ մի հատ էլ լոգո տենաս, սայն դեպքերից է, երբ խոսքերը ավելորդ են, այդուհանդերձ կփորձեմ որոշ մեկնաբանություններ տալ։ Նախասեմ, որ Nissan-ը ինքն իրենով այս օրը բնական է, որ չէր կարող ընկնել։ Նրան օգնել է ուղեմասի աչակողմյան կողմնակում կայանված այս մազ մակնիշի ամբարձիչը, հենց որին էլ բախվել է Nissan-ը ճանապարհի երթևեկելի գոտուց դուրս գալուց հետո։ Ու դիտելով մեքենայի սպիդոմետրին, թե ինչ արագության վրա է կանգնել սլակը, վթարի պատճառների մասին երկար խոսելու կարիք չկա։ 190-ն է գալի։ Ախր սրա մաքսիմումը ի՞նչ է, բայց։ Միատել բերել սապան։ Պատգարակը ճիշտ է, պատգարակը մի անգամից հանեք հիմա, էլի։ Բայց նա չի, որ տևական ժամանակ հատուկ տեխնիկա գործադրելով փրկարարները հասան հաջողության։ Հատուկ տեխնիկայից հետո լոմ գիրառեցին։ Չգիտեմ, էլ ինչ արին, որ կարողանան դուրս բերեն մեքենայի ներսում գտնվողներին, սակայն փրկարարական աշխատանքների ժամանակ արդեն իսկ պարզ էր, որ սրանում գտնվող 3 հոգուց 2-ը, ինչպես հետո պիտի պարզվեր, 28 և 29 տարեկան երիտասարդ տղաները արդեն մահացել են։ Իսկ ուղևորի հետնամասում նստածը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Ի վերջո, երկարատև չարչարանքից հետո նրան հաջողվեց դուրս բերել և տեղափոխել հիվանդանոց։ Մեր ունեցած տեղեկություններով նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Էս կորի դեմը բացեք։ Հելեք, կորի դեմից հելեք, էս կմանցի։ Դու է հայս ես ատտանգան։ Այս նկատեցիք, թե ողբերգական պատահարների հետևանքով քանի զոհ եղավ անցած օրերի ընթացքում։ 8 հոգի, բոլորն էլ երիտասարդ։ Ինչն էր մահվան պատճառը։ Միանշանակ սեփական ու դիմացինի կյանքը չարժևորել է։ Իսկ դրա մեջ մտնում է արագության գերազանցումը, ազգոնության բացակայությունը եւ այլ հանգամանքներ։ Մարդիկ, խելքի աշեցեք։ Ուր ենք գնում այս տեմպերով։ Արդյոք սա ենք ուզում։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։
Եվ վերջում նշեմ, որ շաբաթ օրը ապրիլի 28-ին ժամը 21-ին ներկայացնելու ենք ճշմարտության հետքերով ֆիլմաշարի «Մուրացիկների լույսն ու ստվերը» երկմասնոց ֆիլմի երկրորդ մասը։ Մուրացկանին տրվող մի քանի դրամը չի կարող դուրս բերել նրան անհուսությունից։ Այն ընդամենը անարդար ձերկ բերում է, որը անչափազ Մուրացկանին կարող է մաղել վտանգավոր արկածի։ Նա կարող է հակվել անաշխատ գումար ստանալու սովորույթին։ Զուրմի լցվեք հույսերով, թե ձեր տված դրամը կարող է լցնել նրան սրտերը սիրով կամ երջանկությամբ։ Հակառակը, մուրաց դրամը կարող է մղել անարդար անազնիվ քայլերի։ Ինչ կսովորի երեխան ծնողի հետ փող մուրալով փողոցներում։ Մարդասիրական արժեքներով առաջնորդվող հասարակությունը միջոցներ է ուղղում և կառույցներ ձևավորում միայնակ տարեցի և ծնողազուր երեխային ապաստան ու խնամք կազմակերպելու նպատակով, սակայն նրանք հայտնվում են փողոցում խղճահարություն ու ցավ պատճառում ողորմած պարուններին։ Ինչ որ կարևոր մի բան փչացել է, ինչու է նա հայտնվել այս վիճակում։ Ինչու է նա ընտրել ոչ մի տեղ չտանող ողորմելի ճանապարհը։ Այսքանը, հեռացնենք մեզնից անտարբերությունն ու անարդարությունը և լուսավոր մտքով առաջ շարժվենք, խաղաղանցնելով կյանքի կարճ ճանապարհը։ Կհանդիպենք ապրիլի 29-ին, ժամը 22-ին։ Աստծո սերը բոլորիս հետ։